Պարոն Պետրոսյան, քանի որ դուք նաև ի պաշտոն է ժամանակին զբաղվել եք այն հարցերը, որոնք կապված են եղել Հայաստանի այսպես արբանյակ ունենալու հետ, կուզենամ նաև դուք ներկայացնեք, քանի որ հիմա այսպես տեղեկություն հրապարակվեց, որ հայկական առաջին արբանյակն է դիեզերք արձակվել, բայց մինչ այդ մենք հիշում ենք, որ կա պատմություն, նախապատմություն ունի այս ամենը, ինչքանով են դրանք կապված միմյանց հետ և ինչ աշխատանքներ է ժամանակին արվել Հայաստանում հայկական առաջին այսպես արբանյակ ունենալու համար. Ուրեմն գործընթացը 2015 թե 2014 թվականից սկիզբադրվել և մենք պլանավորում ենք ունենալ կապի արբանյակ։ Դա բավականին երկար և բազմաշերտ, միևնույն ժամանակ բավականին բարդ գործընթաց էր։ Եվ մենք ըստ էության դա չհաջողեցինք, թեպետ կարելի ասել, որ իրավական կամ միջազգային իրավունքի շրջանակներում բոլոր խնդիրները գրեթե լուծված են, բայց այնուամենայնիվ կառավարության կողմից համապատասխան ֆինանսավորում չհատկացվեց։ Եվ ըստ էության ծրագիրը որպես այդպեսին կասեցվեց և դրանով այդ այսպես ասած փուլը կարող ենք համարել փակված և այս արբանյակը, որի մասին որ խոսում են, որևիցե կապ կամ առնչություն չունի այն արբանյակի հետ, առավելի ևս, որ նա այլ եմ կրկնում կապի արբանյակ էր նախատեսում, որ լիներ։ Իսկ այստեղ մենք տեսանք, որ խոսեցին նաև օպտիկայի մասին, այսինքն մենք հնարավորություն ենք ունենալու հեռահար զոնդավորում իրականացնել և այլն։ Հետևաբար այս երկու արբանյակները և այս երկու ծրագրերը միմյանց հետ որևիցե կապ չունեն։ Այսինքն, եթե հիմա այս արբանյակը կարթեն, մենք ինչ ենք շահում դրանից, կամ ինչ է ըստ էության դա իրենից ներկայացնում, ինչ առավելություն է տալիս Հայաստանին և ինչու հենց Ամերիկայում եղավ դա, որովհետև շատեր կարծում են, որ կարող էր եւ ռուսական կողմի հետ լինել, ինչու ասենք օրինակ ֆրանսիական, ինչու Ամերիկա։ Դրանք շահարկումներ են իրականում, բայց ես գամի փոքր այլ կետից։ Իրականում ամենա շատը ես կլինեի ուրախ, եթե մենք ունենայինք սեփական արբանյակ, եւ ես շատ կուզենամ իմ այս կարծիքում եւ դիրքորոշում լինել սխալված, որովհետեւ այստեղ խնդիր ամենևին իշխանությունները չեն, կամ դա քաղաքական PR-ը չէ, որովհետև իշխանությունները անցողիկ են, բայց դա որպես պետության և պետական կապիտալ մնայուն է։ Բայց ես թերահավատորեն եմ վերաբերում այս լուրին և ըստ էության այդքան էլ չեմ հավատում դրան որպես այդպիսին։ Նախ հիմնավորեմ ինչի համար։ Արբանյակ թողարկելը տիեզերք, բավականին բարդ գործընթաց է և դրա համար կան տարբեր միջազգային հարթություններ։ Հեռահաղորդակցության միջազգային միությունը ITU, International Telecommunication Union, դուք առաջին հերթին պետք է թույլտվություն ունենաք, այսպես ասած, ITU-ից, MMA-ից, ինչպես է դա տեղի ունենում։ Դուք հայտ եք ներկայացնում պետությունը, որը կոչվում է, այսպես ասած, ադմինիստրացիա, ադմինիստրացիան հայտ է ներկայացնում ITU, և ITU-ն տալիս է ձեզ, որպեսզի շատ մասնագիտական տերմինոլոգիայով չասեմ, որ բարդ չլինի, տիեզերքում ձեզ կոորդինատ է տալիս։ Պատկիր ասեք, այդ տիեզերքում հարյուրավոր, հազարավոր արբանյակներ կան, և դուք պետք է ունենաք ձեր հստակ կետը տիեզերքում։ Հայաստանի համար 2014 թվականից է 15 թվականին ITU կոմից հատկացվել է երկու կետ, 30B և 71.4E, այսինքն E, այսպես ասած։ Մենք սկսեցինք կոորդինացման աշխատանքները և դա նախատեսում էր ավարտել 4 տարում, ինչ է նշանակում կոորդինացման աշխատանքները։ Դուք բոլոր ITU անդամ պետությունների, HMM անդամ պետությունների երկրների հետ պետք է փոխ համաձայնեցնեք ձեր կոորդինատները, որպիսի ձեր արբանյակը իր ռադիոհաճախականություններով և ընդհանրապես դիրքով հանկարծ չխանգարի մնացածին, և դա բոլորի հետ պետք է փոխ համաձայնեցնել։ Այդ փոխ համաձայնեցման գործընթացը տևում է 4 տարի, նվազագույնը։ Մենք այդ գործընթացը սկսեցինք, հաստացի մոտ էինք ավարտին, բայց ինչպես ասեցի, արդեն ֆինանսավորում չկար, հետևաբար դա կասեցվեց, և նաև այդ 4 տարվա ժամկետը ավարտում էր 2019 թվականի, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի վերջին կամ նոյեմբերի սկզբին։ Եվ եթե մինչև այդ դուք չեք ավարտում կոորդինացման աշխատանքները և չեք պատվիրում և թողարկում արբանյակ դրանից հետո, դա զրոյացում է ձեր աշխատանքը։ Հետևաբար, եթե դուք ուզում եք նորից վերսկսել ձեր ծրագիրը, դուք պետք է նորից այդ ամբողջ գործընթացը անցնեք հեռահաղորդակցության միջազգային միության անդամ պետությունների, բոլորի հետ պետք է համաձայնեցնեք։ Եվ եթե տեսականորեն նույնիսկ ասենք, մենք 2019 թվականի նոյեմբերից կամ լավ, օրինակ 20 թվականի հունվարի 1-ից մենք սկսել ենք այդ գործընթացը, մենք որևիցե կերպ դա չենք կարող ավարտել 1.5 տարում, դա տեխնիկապես և ֆիզիկապես ուղղակի անհնար է։ Յուրաքանչյուր մարդ, ով շփվել կամ առնչվել է HMM-ին կամ այդ գործընթացի հետ կապ ունի, գիտի, որ դա տեխնիկապես անհնար է։ Եվ սրան գումարած ևս մի փաստ,
Արբանյակ թողարկող կազմակերպությունը, դա կլինի SpaceX-ը, Eutelsat-ը կամ մեկ այլ կազմակերպություն, ինքը ձեզնից հայտ ընդունում է միայն այն ժամանակ, երբ որ դուք այդ համապարփակ փաթեթ իրեն եք ներկայացնում, որ դուք ադմինիստրացիաների կողմից ունեք համաձայնություն, որևիցե մեկին չի խանգարում եւ ինտերֆերենցիաներ չեն լինում, եւ դրա հիման վրա ինքը վերցնում է պատվերը, մոտավորապես 1 տարի կամ 1 տարուց ավելի, դա նվազագույն ժամկետն է, պատրաստում է ձեր Արբանյակ, որտեղ յուրաքանչյուր Արբանյակ պետք է, այսպես ասած, պատվիրատուի կողմից պետք է, հա, պահանջները պետք է առաջադրվեն պատվիրատուի կողմից։ Եվ այդ առաջարկները հիմա որ պատրաստում է Արբանյակ, որը ասում է 1 կա եւ 1.5 տարուց ավելի կարճ ժամկետում ուղղակի հնարավոր չէ։ Հիմա այս ամբողջը պատկերացեք 2020 թվականից, եթե մենք սկսել ենք սա, ինչպես է սա հնարավոր, ֆիզիկապես եւ տեխնիկապես սա հնարավոր չի։ Հիմա ես մի փոքր այսպես քաոտի կարող եմ ներկայացնել, բայց մենք վերջում այդ կհավաքենք եւ պատկերը կստանանք։ Ինչի համար է տեղեկատվությունը գաղտնի։ Երբ ասում են մենք գաղտնի ենք, բայց սա առավել քան համոզված է, որ ներքին լսարանի եւ քաղաքական սպառման համար է միայն նախատեսված։ Ումից է գաղտնի պահվել տեղեկատվությունը։ Ես ուզում եմ սա հասկանալ։ Այս տեղեկատվությունը գաղտնի որևից է, երբ լինել չէր կարող, նույնիսկ իմաստ չունի, որ սա լիներ գաղտնի։ Այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդից ենք մենք գաղտնի պահել։ Եթե դուք ելիեմ կրկնում ուզում եք ձեր Արբանյակը դիեզերք թողարկեք, դուք պետք է համաձայնեցնեք բոլոր ադմինիստրացիաների հետ։ Նախ հեռահաղորդակցության միջազգային միությունը չունի ռեգլամենտ համաձայն, որը դուք կարող եք գաղտնի նամակագրություն ունենալ կամ տեղեկատվություն պահել գաղտնի, մեկ։ Երկրորդը, եթե դուք Ադրբեջանից եւ Թուրքիայից եք ակնարկում ինքը գաղտնի եք պահել, դուք իրենց հետ պետք է համաձայնեցնեք։ Առանց իրենց համաձայնության ոչ մի չէր թողել դուք Արբանյակ ունենայիք, որտեղ ժամանակին մենք ենք համաձայնություն տվել 2012 թվականին, թե 11 թվականին, որ Ազերսատ 1-ը թողարկվի դիեզերք։ Այսինքն սա հերթական միֆն է, որ դա եղել է գաղտնի։ Ես կարծում եմ, որ մենք իրականում վարձակալության հիմունքներով, չասեմ, հա, ավելի շատ մասնավոր սեկտորին բնորոշ կերպով, հա, այդ Արբանյակից մեկը կամ վարձակալել են, կամ ասենք ուղղակի պայմանական եմ ասում, հա, այսպես, որ դրա վրա գրվի Արբսատ 1, օրինակ եմ ասում։ Եթե Արբանյակը ձեր գեոստացիոնար դիրքում չի, կամ լավ ասեմ, տիեզերքում հատվածված ձեր դիրքում չի, դա որևիցե կերպ ձերը լինել չի կարող։ Իսկ մենք մեր դիրքում, մեզ IT-ի կողմից հատկացված դիրքում Արբանյակ չունենք։ Մեր այդ Արբանյակը այդ դիրքում չի, դա ուրիշի Արբանյակ է։ Եվ մենք կարող ենք դա վարձակալել կամ ինչ-որ այդպիսի պայմաններով օգտագործել։ Մյուսը, կնայեք, այդ վարձակալության հետ ձեր ասած այդ շահարկումը, թե իրականությանը մոտ է, որ ասում են, չի կարելի համատեղ օգտագործել, որովհետև ինֆորմացիան չի կարելի տալ նաև այլ երկրին։ Պայմանագրային հիմքերից է կախված, բայց սա խնդիրը չի լուծում։ Ինչի համար են բոլոր պետությունները ուզում, որ իրենք ունենան իրենց սեփական Արբանյակը, որպեսզի ունենան 100%-անոց վերահսկողություն եւ կախված չլինեն մեկ այլ պետության դիրքորոշումից կամ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով անկանխատեսելի քայլերից։ Մենք այս պահին չունենք։ Խնդրում եմ որևիցե մեկը թող ասի, տիեզերքում ինչ կոորդինատում է ճախրում մեր Արբանյակը, չկա նման բան, գոյություն չունի։ Երկրորդը, երբ մենք արդեն հասցրեցինք ասել, որ սա ռազմավարական նշանակություն ունի, մենք կկոորդինացնենք մեր Su-30-ները եւ այլ տարբեր ռազմական փորձակետներ, այսպիսի մտքեր ասեցին, ես հիասթափեցն եմ։ 1.1 մետր 80 սանտիմետր հեռահար զոնդավորման Արբանյակը բավականին անլուրջ է, նույնիսկ սիրողական համարել չի կարելի, թեպետ տեխնիկապես ասում են 1 մետրից ավելը արդեն համարվում է բարձր ռեզոլյուցիայով Արբանյակ, բայց 1.80-ի մասին անգամ խոսել անիմաստ, որովհետեւ խնդիր ձեր համար չի կարող լուծել։ Վերադառնանք, որ ասում ենք 2023 թվականին մենք կանենք կառավարման, կունենանք կառավարման կետ։ Եթե ուզում եք իմանալ, կառավարման կետ ունենալը Արբանյակ եւ ընդունիչ կայան ունենալը շատ ավելի մեծ ռազմավարական գործ է, քան Արբանյակ ունենալը, որտեղ այդ կետով դուք կարող եք հազարավոր արբանյակների հետ կապ հաստատել, ձեր ռադիոհաճախականությունները թողարկել տարբեր արբանյակների միջոցով, հազարավոր խնդիրներ լուծել։ Բայց այս պարագայմեն, ինչպես մենք տեսանք, մենք որևիցե աղերջ չունենք այս իրականության հետ կամ այս հայտարարության հետ։
Հետևաբար սա մի փոքր, եթե մեղմ ասեմ, մի փոքր ուրճացված եւ մենք այնուամենայնիվ իմ խորին համոզմամբ ես եմ կրկնում, շատ կուզենամ սխալվեմ, մենք արբանյակ չունենք եւ դա անունը դնել դրա արբանյակ, ուղղակի սխալ կլինի ու մնաց դրա հիման վրա ասել որ մենք տիեզերական տեխնոլոգիաներն ենք զարգացնում, գիտությունը եւ մնացածը։ Այդպիսի բան ուղղակի ելեմ ասում տեխնիկապես, ֆիզիկապես, տեսականորեն լինել չի կարող։ Պաստորն, ըստ էության, այն ինչ հիմա կա, ինչ մասին խոսում ենք մենք, դա գոնե փոքրի շատ է Հայաստանին օգուտները թեկուզ։ Ինչ օգուտ օրինակ կարող է։ Ես չեմ կարող ասել ինչ օգուտ կտա իրականում, որովհետև ասացի փաստացի դա մերը լինել չի կարող, եւ մենք ասեմ ձեզ, հա, եւս մեկ անգամ հիասթափեցնեմ, մենք մեր ողջ այս 10 տարիների ընթացքում բազմաթիվ անգամ տարբեր արբանյակների հետ պայմանագրային հիմունքներով վարձակալությամբ օգտագործել ենք եւ մյուս շահարկումը։ Ինչի համար եմ ես ասում, որ սա ներքին իրացման ինֆորմացիա է հասարակության համար։ Շատերը ասացին սա որպես հաղթանակ արտաքին ոլորտում կամ արտաքին վեկտորների մեջ, հա, մենք հաղթեցինք Ռուսաստանին, կարողացանք պոկվել Բայկանուրի սկիզբ չառավ, այլ առավ SpaceX-ի, այլ որևիցե մեկը չի խոսում, որ այդ արբանյակը Falcon-ին տանում էր տասնյակ փոքր այդպես, հա, մակետներ արբանյակներ, որոնք իրականում արբանյակ կոչել էր որպես այդպեսին չի կարելի, որքան էլ դա միջազգային անվանումը այդպեսին է, որտեղ որպես կանոն, եթե դուք ունեն մեկ արբանյակ, դա պետք է լինի ըստ էության գեոստացիոնար դիրքում, բայց էլի չխորանանք, հա, այդ մասնագիտականի մեջ։ Դրա մասին որևիցե մեկը չասեց, հա, որ դա հատուկ մեր համար չի թռը եւ այլ եւ այլ, այդպես հա բազմաթիվ այդպես մակետներ էր տանում։ Բայց այսն է խնդիրը, որն է։ Երբևիցե Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությանը չի խոշնդոտե։ Արսեմ ավելին, մեր գեոստացիոնար դիրքի այդ կետերի տրամադրման համար Ռուսաստանը բավականին շատ մեզ օգնել ժամանակին, բավականին շատ։ Ես արձանագրում եմ փաստը, ես ոչ թե ասում եմ, որ Ռուսաստանը ռուսական կողմը միշտ լավն է եւ այլ, ես արձանագրում եմ փաստը։ Ինչի համար, սա էլ ուներ իր հիմքում ընկած փաստերը։ Մենք ինչ էլ որ թողարկեինք, միևնույնն է, այդ ժամանակ ռազմավարական առով հսկայական խնդիր չէր լուծել եւ միևնույնն է, մեր կախվածությունը մնալու էր ռուսական արբանյակից, ինչպես նաեւ այս դեպքում, որովհետև ռուսական արբանյակը թույլ էր տալիս մեզ 30 սանտիմետր ճշգրտությամբ հեռարձունդավորում անել, որի մենք մուտք ունենք ցանկացած ժամանակ եւ մինչեւ հիմա էլ դրան մուտք ունենք, երբ ցանկանանք, եւ նաեւ դրա ընդունիչ կայան տեղադրված է Հայաստանում։ Հետեւաբար խնդիրը այստեղ որն է, չկար այդպիսի բան, հա։ Նույնիսկ ելի եմ կրկնում, ռուսական կողմը ինքը մեր հետ մի քանի անգամ նաև բանակցությունների է մասնակցել, որ մենք գնանք SpaceX-ի հետ բանակցենք, Eutelsat-ի հետ բանակցենք։ Մենք տարբեր ժամանակաշրջանում Eutelsat-ի հետ կնքել ենք պայմանագրեր, շան զորավարությունների ժամանակ նույնիսկ փորձնական վարձակալել ենք արբանյակ, տեսնենք ինչ արդյունք ա տալիս եւ այլն։ Այսինքն վարձակալական բնույթը ըստ էության չի փոխվում։ Դուք սեփական արբանյակ չունեք, առավելևս 1.8 մետր, 180 սանտիմետր հեռարձունդավորումը, որը որևիցե մեկին պետք չի եւ որևիցե էական ազդեցություն չի ունենալու ձեր գործընթացների վրա։ Այդպիսի բան չկա, կամ երկրորդ շահարկումը, որ ասում են, մենք սահմանների վերահսկողություն կանենք։ Նախ ասեմ ձեզ, եթե դուք սահմանների վերահսկողության նկատառումով արբանյակ թողարկեք դիեզերք, սա չհնչի վատատեսական, բայց որևիցե մեկը ձեզ չէր թողի։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը շատ տարիներ, մի քանի տարի առաջ իրեն չէր կարող թույլ տալ այդ նպատակով տիեզերք թողարկել արբանյակ։ Բոլոր ասում են դա կադաստրային նպատակներով է, աշխարհագրական, կլիմայական, գյուղատնտեսական եւ այլ եւ այլ։ Իդեպ Գեոկոսմոս ՓԲ-ն հենց այդ նպատակով Պաշտպանության նախարարության ենթակայության տակից դուրս է բերվել եւ բերվել է ԲՏԱ նախարարություն 18 թե 19 թվականին, որպեսզի ինչ որ գործընթաց սկսվի, դա հանկարծ չդիտարկվի որ ռազմական նկատառումներ եւ այլն, այսինքն որևիցե մեկը դա ձեզ թույլ չի տա։ Իսկ որ մենք ասենք դա մենք թողարկել ենք սահմանների եւ մնացածի համար, սա իրականում ներողություն եմ խնդրում, այս անլուրջ է։ Իրականում իմ խորին համոզվում, մենք չունենք արբանյակ, մենք ելի ենք կրկնում վարձել են ինչ որ մի փոքր սարք, որը կարող է ինչ որ տեսադիտարկում անել եւ այլն։ Ես հիմա կասեմ, շատ եմ ուզում, որ մենք սխալված լինենք, կապրենք, կտեսնենք 2013 թվականին կունենանք այդ ընդունիչ կայանը, կունենանք ուղեղային այդ կենտրոնը տիեզերական մասշտաբի, թե չենք ունենա։